Բարձրացրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է, Նոյան Տապանի գիտական Հայաստան հաղորդաշարը, եւ այսօր մեր հյուրն է շինարար, ճարտարագետ, գյուտարար, Օնիքս ընկերության հիմնադիր Գագիկ Կիրակոսյանը. Ողջունում եմ ձեզ, պարոն Կիրակոսյան. Մեր հաղորդումների ընթացքում մենք բազմիցս խոսել ենք Հայաստանի ոչ մետաղական հանքարդյունաբերության նշանակության մասին, բազմից ենք խոսել ուրեմն տարբեր հանքատեսակներից, որոնք Հայաստանի ընդերքում շատ են, հնարավոր նոր նյութերի պատրաստումը և դրանցով արտահանում կազմակերպումը, այսինքն այն ինչ Հայաստանում կա և ամբողջ աշխարհին պետք է։ Եվ դրանցից ամենա այսպես հայտնին և ամենա շատ խոսացվողը դա բազալտի թելերն են, բազալտի մանրաթելը, որից հնարավոր է պատրաստել տարբեր կոնստրուկցիաներ և այլն։ Ձեր գործարանը, ես որքան գիտեմ, ձեր ընկերությունը զբաղվում է հենց այդպիսի ուրեմն կոնստրուկցիաների պատրաստմամբ։ Ես կուզենայի մի փոքր պատմություն, ինչպես եղավ, որ դուք զբաղվեցիք այդ գործերով, ինչով է զբաղվում ձեր ընկերությունը և ինչպես կարող է այս ոլորտը Հայաստանի առաջատար ոլորտներից մեկը դառնալ։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերի համար և շնորհակալություն հայտնել ձեր ձեռնարկած այս ծրագրի, որը ես գիտեմ շատ վաղուց է, բայց կասեի ես վերջի մի քանի ամսում ձեր ծրագիրը ավելի պահանջված է դառնում, որովհետև մենք խոսում ենք Հայաստանի հնարավոր ուղիների, նրա զարգացման, թեկուզ և քաղաքական հարցեր, որը ես իհարկե տնտեսության մարդ լինելով շատ հեռու եմ ինձ պահում այդ քաղաքականությունից և եթե խոսում ենք բազալտի մասին, առաջի բանը միտքը ես կարող եմ ասել, որ այսօր մեր ընդերքում կա մոտարապես 3 միլիարդ տոննա բազալտ։ Եվ ոչ բոլոր բազալտներից է, որից ստացվում է թել։ Եթե ես հիշում եմ, նախկին էներգետիկայի նախարար Մովսիսյանը մոտարապես 35 նմուշ էր ուղարկել Չինաստան և այդ 35 նմուշներից 28-ը բավարարել էր թելի ստացման, այսինքը եթե այդ համեմատությունը նայում ենք, ոնց որ թե 2/3, այսինքն մոտարապես 2 միլիարդ տոննա բազալտը, հնարավոր է, որ մենք թել կարողանանք ստանանք։ Որպեսի համատություն անեմ, այսօր աշխարհում ամենահզոր բազալտի թելի արտադրությունը հիմնված է Չինաստանում, նրանք ժամանակին ճիշտ տեղին օգտագործելով, Ուկրաինայից հրավիրելով մասնագետներ, այսօր արդեն Չինաստանում բավականին հզոր թելի արտադրություն կա և հակառակ նրան, որ կա բազալտի խնդիրներ։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ թելի օգտագործման և նրա արժեքը ոչ գնային իմաստով, այլ ըստ նշանակության, այնքան մեծ է, որ չինացիները նույնիսկ շարունակում են կառուցել նոր գործարաններ, այսինքն մի տեսակի մոտ քիմիական բաղադրությունը այլա, մյուսինը այլա, ստիված են լինում այդ կոմպոնենտները համապատասխանացնել, որպեսզի նորմալ թելի արտադրություն ստացվի։ Ինքը իրանով շատ բարդ պրոցեսը և չի կարելի ասել, որ այդքան հեշտ մատչելի, բայց ինչ եմ ասում, իմ ցանկություններից մեկը, որ այսօր Հայաստանում Լուսակերտում եղած գործարանը, իմ կարծիքով մեր կառավարությունը լինի նորը, լինի ապագան, նախկիներն արդեն անցան և անուշադրության մատնեցին, պարզապես ամեն գնով պետք է հնարավորություն տան գործարանի վերակառուցմանը, որը ուղղված է ինքնարժեքի իջեցմանը։ Նախ ես ուզում եի ձեզ հարցնել վիճակը Հայաստանում, միայն Լուսակերտի գործարանն է, որ արտադրում է բազալտի թելեր, թե կան այլ արտադրություններ։ Չկան, այլ արտադրություններ չկա, Հայաստանում կա բազալտի բամբակի արտադրություն, որպես ջերմամեկուսիչ նյութ,
Da, el noris bazaltiț în vor asețin 2 miliard tonnan, uremen mius miliardă vor mânațeler, na arten napataka harmara bazalti bambak stanalu. I tarberuțiun șat mecusic nyuteri, bazalti bambaka uni șat lurci araveluțiun. Ca hoiacap germa mecusic, baiț na zaina mecusic ci. Bazalti bambaka uni dera 2 lavaguin hatkutyunnere, yev vorpes zaynamekusich, yev vorpes germamekusich. Bats hima khntirin inchumna, yete esor menk anthat khosumenk Hayastani hzuratsman, zargatsman, menk parzapes pti nakhntrenk en tsanaparnere, voronk real en. Yev yes kartsumen vor bazalti theli artadrutyun e Hayastani hamar, lavaguin tsragreri astat 5-yakum ka. Yev Lusakerti orinaka amuzvat yerek vor knepasti, unag yes khtume vor amen marzum, yete zhamanaki intaskum stertsvi 10000 tonnay artadrutyun, yev et zhamanak menk unenank motarapes 100000 tonna artadrutyun Hayastanum, dra pahanjark e mijaylots ka, vortev tntesagetneri mot ka mi kayun gagapar. Եթե չկա պահանջարկ, ուրեմն արտադրելու իմաստը չկա։ Բայց դուք հիմա պահանջարկի կողմից եք խոսում, որովհետև ձեր ընկերությունը կարծես թե այդ մարաթելը սպառող ընկերությունների մեջ է, բայց ես ուզում եմ մի փոքր կանգ առնել Լուսակերտի խնդրին։ Ընդհանրապես հիմնվել է գործարան, որը ոչ այդպիսի պահանջարկի պարագայում չի կարողանում գործել, ինչու՞ն է բանը։ Չէ, ես իմ խոսքի մեջ նշեցի վերակառուցման մասին, եւ այդ վերակառուցումը հնարավորություն է ստեղծելու նրա ինքնարժեքի իջեցմանը։ Այսօր Լուսակերտի հիմա մեր մոտ բարձր ինքնարժեքով տեղեր են ստացվում։ Այո, բարձր ինքնարժեքը, դրա համար սպառման տենց խնդիրներ առաջացան, որը իրականում փաստորեն իսկ հավատացեք, որ ես եթե խոսում եմ պահանջ իրացման մասին, դա ի նկատություն եմ մենակ մեր, մենք նույնիսկ մեր ծրագրերից դուրս ունենք մշակումներ թելի տեքստիլ արդյունաբերության մեջ օգտագործելու նրա ընդարձակ հնարավորությունները, ստեղ ուղղակի համեմատելու բան ես չեմ տեսնում, որովհետև նրա կիրառման սահմաններն այնքան մեծ են, որ պատկերացրեք, եթե մենք հասնենք նրան, որ Հայաստանում ունենանք բազալտի թելի արտադրություն, որի 1 կիլոգրամը կլինի 1 դոլարից պակաս, հավատացեք, մի շատ երկար հերթ կառաջանա։ Ես որպես մասնագետի եմ ուզում ձեզ հարցնեմ, իսկ ի՞նչն է խնդիրը, ինչու Հայաստանում չկան այդ գործարանները, ինչու ասենք բիզնեսը շահագրգռված չի, որպեսզի նման գործարաններ լինեն Հայաստանում։ Ես մի հատ հոլովակի առիթ ունեցա այդ հոլովակի հետ ծանոթանալու, որտեղ շատ խոշոր մասնագետներ խոսում են ընդհանրապես կոմպոզիցիոն նյութերի մասին, այո, որ տեխնոլոգիական հոսքերը հայտնի են, նավթ, էլեկտրոէներգիա, տեքստիլ արդյունաբերություն, շոգեքարշ եւ այլը, վերջի տեխնոլոգիական հոսքը դա վերաբերում էր IT համակարգին, ինֆորմացիոն եւ համակարգչային այդ համակարգին, 6-րդ համակարգը իրանց հայտարարությամբ հիմնված է լինելու կոմպոզիցիոն նյութերի վրա, եւ խոսքը այնտեղ եզրակացությունը հետեւյալն էր, ով այս հարցում կունենա բավականին հաջողություն, 6-րդ հոսքում կլինի լիդերներից մեկը, անկախ նրանից դու Միացյալ Նահանգներ ես, թե մի հատ փոքր երկիր ես կամ Ռուսաստան ես։ Եվ ես դրա մեջ տեսնում եմ այդ հնարավորությունը, ինչի համար, որովհետև եթե կոմպոզիցիոն նյութերի հիմքում ընկած են ապակու, բազալտի եւ ածխասնային թելերով ստացվող պրոֆիլները, ապա որակ բաժանած նրա արժեքի վրա ամենամեծ ցուցանիշը բազալտի պլաստիկներին են վերաբերում։ Եվ կա մի շատ կարևոր հարց, նախկինում էլ են խոսում, բայց հիմա անթադ խոսում են, որ հնա։ Այսօր մի հատ սենց համեմատություն եմ ուզում անեմ,
մեկ նավթի ինքնարժեքը, կներեք, նավթի բարելի ինքնարժեքը, այսինքն ես բարելից գալիս եմ բանին, մեկ լիտրի, մոտավորապես 30 ցենտ արժի, ուրեմն երբ որ դա վերամշակում են ստացվում է բենզին, հա, դա դառնում է մոտավորապես 90 ցենտի սահմաններում, 3 անգամ թանգանալով հանդերձ. Հիմա նայեք, 1 կիլոգրամ բազալտը արժի մոտավորապես 0.3 ցենտ, 1 ցենտից էլ այժան բազալտը Հայաստանում, իսկ 1 կիլոգրամ բազալտի թելի արժեքը ստացվում է $3, այսօր վաճառում են $3, այսինքն 1000 անգամ սա թանգացավ, բնական է, որ դրա մեջ էներգակիրների արժեքն է, այդտեղ աշխատավարձն է, եւ այլ եւ այլ եւ այլ, եւ այդ 1000 անգամ թանգանալը, ինչ ասեմ, ես դա համարում եմ հնայի ամենահաջող շտեմարանը, որ կա այդ հնան, որից շատ բաներ են կախված, թեկուզ եւ մեր գիտությունը, որ խոսքը գնում է հնայի 1% եւ այլ եւ այլ, այսինքն եթե մեր հնան մենք կարողանանք ավելացնել, որ բազալտի թելի արտադրությունը հնայի համար ամենահաջող թեմաներից են։ Պարոն Կիրակոսյան, այնուամենայնիվ մենք խոսում ենք բազալտի թելերի մասին, ինչ որ թվերի մասին ենք խոսում, ես առաջարկում եմ, որ մենք փորձենք մեր հեռուստատեսողներին ցույց տալ այն, ինչ հնարավոր է անել այդ բազալտի թելերից, ես այսինքն հիմա դրա մի փոքրիկ մասն է փաստորեն ներկայացվելու, այն ինչ անում է ձեր ընկերությունը։ Ես կխնդրեմ մեր օպերատորին ցուցադրել ուրեմն լուսանկարները, որը մենք կխնդրենք ձեզ մեկնաբանել։ Սա յուլաքարակում կառուցված Գիտությունների ազգային ակադեմիայի Գյումրիի սեյսմաբանության ինստիտուտի, որը ստացել է Ռուսաստանից երկրի մագնիսական դաշտը չափող սարքավորումներ, նվերի տեսքով կարելի ասել, դրա համար կառուցվեցին 2 հատ լաբորատոր մասնաշենքեր, որը գետնից պետք է կտրված լիներ առնվազն 1.5 մետր բարձրությամբ, ինչի համար, որպեսզի, քանի որ մեր նյութը պարզվեց, որ շատ հոյակապ ոչ մագնիսական նյութ է, դիելեկտրիկ լինելով հանդերձ, եւ հիմնականում ալյումինի գամերի օգտագործման, մենք կարողացանք այս կառույցը, մենք հիմա տեսնում ենք կարկասը, հա, մենք տեսնում ենք կարկասը, հիմա եթե փոխի, ուրեմն հաջորդը, հա, ուրեմն սա այն տարբերակն է, երբ որ ամբողջ կառույցը իրականացվում է մեր պրոֆիլներով։ Ներողություն, այսպես տպավորություն առաջացավ առաջին, որ դա կարող է արվել նաև տախտակներից կամ փայտից, որն է տարբերությունը։ Ուրեմն տարբերությունը հետևյալն է, նախ երբ որ Ռուսաստանի ակադեմիայից հյուրերը եկան եւ չափեցին մեր նյութի մագնիսականությունը, պարզապես դնում էր փայտի վրա եւ մեր նյութի վրա, եւ բավականին տարբերություն կար լավ իմաստով, այսինքն մեր նյութը ավելի ոչ մագնիսական էր, քան փայտը, հասկանալի, եւ եթե խոսում ենք փայտի դե փայտը, որքան էլ նրա հետ ինչ որ միջոցառումներ իրականացնես, երկարակեցություն եւ այլ եւ այլ, կարծում եմ փայտը մնում է փայտ, իսկ սա ամենաերկարակեց նյութերից են։ Մագնիսական դաշտի առկայությունը կամ բացակայությունը, մագնիսականության չափը իհարկե գիտական բնույթի խնդիրների համար երևի շատ կարևոր է, բայց ըստ երևույթին լայն սպառման առարկաների մեջ այդքան կարևոր չէ։ Չէ, բնական է։ Դուք միայն այդպիսի հատուկ նշանակության ուրեմն տնակներ եք արտադրում կամ այդպիսի նյութեր եք արտադրում, թե ձեր արածը կարելի է լայն սպառման ոլորտ էլ մտցնել։ Ոչ, մագնիսականությունը մեր համար ոնց որ նորություն էր, երբ որ նյութից նմուշ տարան փորձարկելու, մենք այդ ժամանակ իմացանք, մինչև այդ, որ մենք արտադրում ենք մեր պրոֆիլները, շատ պատահական իմացանք, որ սա շատ բարձր դիելեկտրիկ հատկություններ ունի,
Vor să scăzim electrosarc artadroh gorțaranere, firmanere, octagorțel, irenț, zogercan, vorov, barțuțean vrea, la rumnere înceapăm, e vaile, gorțic nerum, scăzim chirarvel. Mengci gidei încă una dielectrică, e tu închimațe de ramasin. Isc magnisacanuțean, voci magnisacan dinele, întâlnă pe sverciun, e forst arăcesc. Vorte rechirarele, nu te reducte. Նյութերը կիրառել ենք, տարբեր կոտեջներ ենք կառուցել, այսինքն կառուցել ասելով մենք սա իհարկե մեր վերջի տարբերակն է, որ պլանավորում ենք սա անել, արդեն սրա վրա ենք աշխատում, բավականին հաճելի, այս ընկերը որ տանում է 6-7 մետրանոց ферման, գալիս է ասելու նյութի շատ թեթև լինելու, ճիշտ է, սկզբից ամրության բանի խնդիրներից չխոսեցինք, ինքը մոտարապես պողպատից մի քանի անգամ ամուրա, 4 անգամ լինելով նրանից թեթև, կոռոզիայի չի ենթարկվում, միջայլոց ասեմ ձեզ, հա, սա ցավոք կոտեժներ են քարվաճառում, որը արդեն չկա։ Առայժմ չկա, եկեք այսպես ասենք եւ առաջ ենք ասենք։ Հա, դե լավատեսությունը։ Սա ներսի կահավորումը իր հնարավորությունները երկու հարկով վերևը 16-17 քառակուսի մետր ննջասենյակով։ Բացի այդ, մենք այս երանկյունատիպ շենքերը ինչով էին հետարքիր, որ պարզապես բավականին ցածր ինքնարժեք էր ստացվում, այսինքն շատ ցածր գներով ստացվում են մատչելի տներ։ Պատճառը նա էր հիմքերի բացակայությունը, մոնտաժման բարձր արտադրողականությունը և սահմանափակ շինանյութի առկայությունը, որտեղ այնտեղ երկու երանկյունի պատերն են, որ պատի, այսպես ասած, նյութի կարիքն ունեն, մյուս երկուսը հիմնական դա տանիքն է, որը թիթեղնա, տակը ջերմամեկուսիչը, ներսից արդեն ինչ ցանկանում են, կա գիպսոկարտոնի տարբերակ, կա վագոնկայի եւ այլը, ցանկացած, այսօր Փարքաստո Հայաստանում այդ նյութերը լիքն են եւ բավականին ընտրությունը մեծ է։ Բացի երանկյունից մենք մշակել ենք նաեւ մոդուլային տների կառուցման տարբերակը, որ արդեն մի փոքր թանկ է ստացվում նրա համեմատ, ընդհանուր առմամբ նորից գոյություն ունեցող այն գները, որ կան, հա, նրանցից ստացվում է նորից ցածր։ Ես այսպես մի հարց եմ ուզում տալ, այդ որ դուք ասում եք թանկ է, խոսքը նրա մասին է, որ մեզ մոտ բազալտի արտադրությունը, որ քիչ է, չկա, տեխնոլոգիան լավը չի եւ այլն, եթե թելերը էժանանում են, ձեր կոնստրուկցիաները եւս էժանանում են։ Այսօր հիմնականում մենք մեր կոնստրուկցիաները պատրաստում ենք ապակու մանրաթելերից եւ մեր մեծ նպատակներից մեկն է, որ բազալտի թելի գինը գոնե իջնի նմանվի բազալտից եւս արել եք։ Հա, իհարկե բազալտից արել ենք, բայց դա արդեն ինքնարժեքը մի քիչ բարձր է ստացվում։ Հետո որ ես ասում եմ թանկ, օրինակ մոդուլային տները ավելի թանկ, քան երանկյունի տները, այդ ոչ թե տրադիցիոն տներից թանկ, ոչ, դա բոլոր առումով ստացվում է ավելի էժան, որտեվ կա հիմքերի մինիմալ չափեր, հիմքերի բացարձակ ամրանավորման խնդիր չի պահանջում, որտեվ ինքը շենքը շատ թեթև է եւ շնորհիվ բարձր արտադրողականության շատ ցածր աշխատավարձով շենքի հիմնական կարկասը իր կավառամածով ամեն ինչով պատրաստ հնարավոր է ստանալ։ Շատ լավ, շարունակենք նայել երևի նկարները և փորձենք մեկնաբանել դրանք։ Սա փաստորեն մենք 2 տարի առաջ ստացանք մի հատ պատվեր ռմբա պաստարան պատրաստելու։ Իդեպ ասեմ ձեզ, այսօր նույնիսկ խոսքը գնում է ապաստարանների կառուցման, նյութի առավելություններից մեկը, որի վրա ոչ սնկային հիվանդություններ են առաջանում, նույնիսկ փորձը արվել նրա վրա դնել այդ ցնկային հիվանդությունը, որ կարողա դա տարածվի, այլ ընդհակառակը կար ժամանակում դա վերացել է, և ստորգետնյա կառուցների համար հավատացեք, որ սա ուղղակի շատ անփոխարինելի նյութ է։ Այս ռմբապաստանը, որ պատրաստվեց, մեզ ուղղակի տվեցին տվյալներ, քառակուսի մետրի վրա մոտարապես 40 տոննա բեռ, և այդ թվաբանությամբ դուք մոտարապես տեսակ ներսի կառուցվածքը,
որը շատ հանգիստ այդ բեռները կրող էր եւ խնդիր չկար։ Եվ նա ստացվեց, որ Արցախում կատարվեց սրա փորձարկումը։ Փորձարկումը արեցին, ես կասեմ, ոչ թե փորձարկեցին, կներեք, մի քիչ լավ չի հնչում, մարտական պայմաններում, հա՞։ Պարզապես հերնանիցեցին, էլի, ոչ թե փորձարկեցին։ Ինչի համար եմ ասում, որտեվ ես շատ վատ տրամադրությամբ վերադարձա Արցախից, որ մեր այդ չարչարանքը պարզապես ոչնչացվեց։ Սրանից մի 15-20 օր առաջ շատ պատահաբար հանդիպեցի այն փոխգնդապետին, որը տվել էր մեթոդիկան փորձարկման։ Ու ինչ պարզվեց, որ այն ինչով դա պայթեցրեցին, ուղիղ 3 անգամ ավելի շատ էր նախատեսվածից, այսինքն 70 կիլոգրամ պայթեցուկի փոխարեն դրեցին մոտարապես 280 կիլոգրամ, հա, ու պայթեցրին։ Հիմա ես ճիշտ ասած, կներեք, մի քիչ շեղվում ենք տեխնիկական մտքից, այսքան խոսում են դավաճաններ, չգիտեմ, այսօր դավաճան բառը ես ինչ ա դարել, բայց ես համարում եմ, որ դա դավաճանության նման մի բան էր։ Եթե սա, ես ճիշտ հասկացա ձեզ, որ պիտի փորձարկեին դա հավանություն տալու կամ ոչ։ Ուրեմն սկզբից 70, այո, 70 կիլոգրամ պայթուցիկի տարբերակում հաջորդը պիտի լիներ 120 կիլոգրամ։ Ինչի համար, որտեղ այդտեղ կար տրամաբանություն, որ 70-ի տակ տեսնեինք, թե ինչ փոփոխություններ են առաջացել, ինչ դեֆորմացիաներ, եթե իդեալական մնացելա, որը ես չէի կասկածում, իսկ հետո դրա փոխարեն փաստորեն մոտ 3 անգամ ավելի շատ, այսինքն այդ գործողությամբ այնպես ստացվեց, որ այս պատվերը ձեզ չտվեցին այսպես ապաստարանների համար։ Այո, ճիշտ եմ հասկանում, որ այս ապաստարանները դա հենց առաջնագծում այդ խրամատների մոտ կամ մեջ այդպիսի ապաստարանները, այդպիսի բաներ պետք է լինեին, եւ նույնիսկ այն բանը, որ դուք տեսաք, այդ վահան, այդ շիթը, մեր պրոֆիլը, եթե նույնիսկ այդ խրամատների վրա, այդ փոսորակների վրա տեղ-տեղ դրվեին այդ միայն այդ շիթերը, հավատացեք, որ ինքը, երբ որ ես խոսեցի սկզբից նյութի ջերմամեկուսացման մասին, այդ, որ ինքը հոյակապ ջերմամեկուսիչ է, ուրեմն հավատացեք, ոչ մի ջերմատեսիլ չէր կարող ֆիքսել այնտեղ զինվորի տեղը, ինչի համար, որտեվ այդ պրոֆիլը չուներ այդ հնարավոր, այսինքն նա չէր թողնի, որպեսի ջերմային ֆոնը փաստորեն ֆիքսվեր ԱԹՍ-ների կողմից, այսինքն ջերմատեսիլների միջոցով։ Այդ բոլորը առաջարկվել է, բայց ինչ որ անտարբերության բաներ կար, էլի։ Շատ լավ, շարունակենք դիտել ուրեմն հնարավոր արտադրանքները, որոնք դուք եք պատրաստում։ Սա փաստորեն առաջի ջերմոցն էր, որ մենք կառուցեցինք, որը ցավոք մինչև հիմա ջերմոց չի ծառայում, այլ Շինարարների փողոցի վերջում ավտոլվացման կետ է դարել։ Ջերմոց ունեցողները երևի լավ գիտեն, որ եթե, չէ, սա Գյուլաքարակներ, իմ ջան, հա, պատկերացրեք, որ ջերմոցի մի ամբողջ ճակատը բաց է, եւ դա ջերմոցների համար մեկ ճշնամին է, ինչի համար, որ ուժեղ քամիների դեպքում լուրջ վնասներ կառաջացնի, բայց արդեն 3-4 տարի է այդ ճակատը տենց բաց, որպես լվացման կետ աշխատում է այս ջերմոցը։ Իմիջայլոց կուզեի մի բան էլ նշեի, երբ որ ջերմոցների հետ կապված կառավարության ծրագիր եղավ, ես շնորհակալ եմ այն անձնավորությանը, որ երբ որ դրվում էր նյութի գաղափարը, որ պիտի անպայման ջերմոցները կառուցվեն ցինկապատ նյութից, մետաղից, ցինկապատ պրոֆիլներից, էլի, եւ մի հատ նախադասություն այնտեղ մի բար ավելացրած էր, հետո մեզ ուղղակի ներկայացին, որ դա իսկապես մեր նյութին էր վերաբերվում, որ ցինկապատ կամ այլ չժանգոտվող եւ կրողունակ նյութից, որը վերաբերում էր մեր նյութին։ Դրան հակառակ, երբ որ Հայաստանում սկսեց խոսվել մոդուլային շինարարության մասին, չեմ ուզում շատ խորանամ, երբ որ մենք զրուցում ենք քաղաքաշինության ղեկավարների հետ, կոմիտեի, եւ խոսքը գնաց, որ այս պրոֆիլներով շատ ավելի հաջող, այսպես ասած, մոդուլային կառույցներ կարելի է իրականացնել, մի քանի օր հետո հայտարարվեց տենդեր,
որտեղ շատ պարզ գրած էր, միայն մետաղական կարկասով։ Ես ճիշտ ասած էլ չուզեցել պարզեի հասկանայի, թե դրա իմաստը ինչումն էր, ինչու՞ էց խնդիր առաջացավ, որտեղ ես առաջի այս ծրագիրը այսօր կարող էր շատ ընդարձակ և մեծ հաջողություններ ունենար, եթե սա մի հատ պատնեշի չհանդիպեր քաղաքաշինության կոմիտեյում, եթե որ սրանից 3 տարի առաջ էր, եթե չեմ սխալվում, տենդերի 1 բառով, այո, չէ, տենդերի 1 բառով չէ, ուրիշ բան, ուրեմն քննարկումից հետո մի հատ նախադասություն գրվեց, որ պարոն Կիրակոսյանին պատրաստել նորմատիվ փաստաթղթեր այդ նյութի համար, պատկերացնու՞մ եք, պարոն Կիրակոսյանը մի հատ մեծ գիտահետազոտական ինստիտուտի կամ նախագծային ինստիտուտի աշխատանք պետք է կատարեր, այսօր եթե ռմբապաստարանների նորմատիվ փաստաթղթեր պետք է կազմվի բանի Երևաններություն հայպետ նախագծում, կա տենց մի հատ պատվեր ապաստարանների, ամբողջ ինստիտուտը զբաղված պետք է լինի նրա նորմատիվ փաստաթղթերի ստեղծմամբ։ Եվ չգիտես ինչի 3 տարի առաջ մի հատ նախադասություն գրվեց Կիրակոսյանին պատրաստել այս նյութի նորմատիվ փաստաթղթերը։ Եթե նույնիսկ մի հատ հասարակ օրինակ բերեմ ձեզ, երբ որ մենք որոշեցինք հրակայուն դռներ պատրաստել, այո, եւ ասեմ ձեզ, բազալտի պլաստիկով կարելի է պատրաստել հրակայուն կոնստրուկցիաներ, որը կդիմանա մինչև 1200 աստիճանի, որտեվ եթե բազալտի թելը 1000-ը կապահովի, ուրեմն կան այսօր խեժի տեսակներ, որոնք մինչև 1200 աստիճան մնում են իրենց հատկությունները չկորցնելով։ Եվ մի հատ հասարակ բան, եւ այդ դռները փորձարկելու համար այդ փորձարկումն արժեր 700,000 դրամ։ Դուք պատկերացնու՞մ եք, մեր այս եղած վիճակում մենք 700,000 միայն պետք է վճարենք այդ մի փորձարկման համար, բայց մենք փառք Աստծո կարողացանք այն մինիմալ նորմատիվներն ապահովել այն դեպքում, երբ որ ես կարծում եմ, որ դա քաղաքաշինության սուրբ ծրագիրն է, ինչի համար, որտեվ սա մի հարց էր, որը մի մարդու լուծելու բան չէր էլի։ Սա ճանապարհների տարբերակն է, ուրեմն մենք ունենք այս նույն խողովակների տարբերակները, տեսել եք, սա բանն է, պաստորեն ալիքավոր պատերի փոխարեն, ալիքավոր անվտանգության գոտիները, որ կա ավտոմայրուղիների վրա, տարբերությունը հետևյալն է, նայեք, մետաղական ալիքավոր այդ թիթեղները, պրոֆիլները ունեն 3 կամ մաքսիմում 4 մետր երկարություն, որոնք իրար հետ հեղյուս մանեկով միացրած են։ Էլեմենտար հարվածի դեպքում սա գելատինի դեր է տանում, կտրելուց հետո նույն արդեն այդ պրոֆիլը գելատինի տեսքով մտնում է մեքենայի մեջ, որ դուք տեսնում եք, սա մի 2-3 տարի առաջ Երևան-Սևան ճանապարհին արծվի այն արծանի տակ վթարը, որտեղ էր ունեցել, իդեպ ասեմ ձեզ, մի քանի օր առաջ նմանատիպ վթար եղել էր Արարատում, բայց ես շատ մանեկա պարոն Շամշյանի էջում տենց էլ չգտա այդ Արարատում, որտեղ էր ունեցել, նույն այդ պրոֆիլը մտել էր մեքենայի մեջ։ Հիմա տարբերությունն ինչու՞մն է, փաստորեն 3-4 մետրանոցը այս պրոֆիլները կարող են լինել մինչև տեղափոխման հնարավոր չափի, այսինքն նույնիսկ 20 մետր կարող են լինել, եթե այն հարվածի դեպքում 3 մետրանոցը ունի 2 կամ 3 հենարան, մեր տարբերակում փաստորեն պատկերացրեք, որ 17-18 մետրանոց պրոֆիլը կունենա արդեն 17-18 հենարան, եւ այդ հարվածի բեռը կբախշվի այդ բոլորի վրա, եւ ինքը ավելի, եւ ի՞նչն է հետարքեր, որ սրանք կոտրվելու այնքան փոքր անկյան տակ են սրանք կոտրվում, որ ցանկացած վթարի դեպքում պրոֆիլները շարքից դուրս չեն գա, այսինքն նրանք հերանային մասը, որ խախտված կլինի, կվերականգնեն, պրոֆիլը կմնա նույն վիճակում, նորից այդ ծրագիրը ցանկ արդեն պիտի համապատասխան պետական մարմինները հետաքրքրվեն, որոնք որ պատասխանատու են ճանապարհների շինարարության։ Փորձեր արել ենք, բայց ցավոք, գիտեք, այսօր ոչ բոլոր պետական ծառայողներն են
Բարի խղճորեն մոտենում այդ հարցերին, կամ մի հատ հասարակ բան էլ կա։ Մենք մշակել ենք ռադիոակտիվ թափոնների պահեստավորման մի ձև, որը մենք անդադ շեշտել ենք, մենք գյուտ չենք արել, մենք վերցրել ենք հինը, օգտագործելով հնի պրինցիպները, բայց մինչև հիմա պատկերացրենք, ատոմակայանը իր համառությամբ չի ուզում մի հատ հետաքրքրվի այդ հարցով։ Այն դեպքում, երբ որ այսօր հազարավոր տակառներ ռադիոակտիվ թափոններով պահեստավորված են, ձեր պատրաստած տարաները ավելի հարատև են, հա, երևի ոչ միայն ամուրեն, ուրեմն կա ռադիոակտիվ թափոնների տարբեր տեսակներ իրենց ակտիվությամբ, այստեղ խոսքը գնում է հիմնականում ոչ ակտիվները, բայց մեր առաջարկած տարբերակում նույնիսկ հնարավոր է, որ բարձր ակտիվությամբ թափոններն էլ այդտեղ պահեստավորվեն, օգտագործեն այդ ծավալը և դատարկելու և լցնելու իրենց հնարավորություններով։ Այսինքն ասենք, գիտեք ինչ միտք կա, բազալտի ամրանները, որ կա, պաստորեն, այն ինչ որ մենք ուզում ենք անենք, այդ երկաթ բետոնյա կառույցը հիմնականում ամրանավորվելու է բազալտի ամրաններով, որը կորոզիայի չի ենթարկվում, ջերմային ցանկացած տատանման դեպքում չունի, իր ջերմային ընդարձակման գործակիցը զերո է համարյա այս մեր ապրիլակերպի ջերմային ինտերվալում։ Եվ ամենակարևորը, որ այդ ամբողջ կոնտուրը բազալտի պլաստիկից չհանվող կաղապարի մեջ է լինում, այսինքն մենք ստեղծում ենք մի հատ մարմին, որի քայքայումը ոչ միայն 100, ես կասեի նույնիսկ 200 տարի ապահովված է, եթե ոչ ավելի շատ։ Հասկանալի է, մի այսպիսի հարց կա, երբ կոմպոզիտ նյութերի մասին են խոսում, օրինակ անցյալ անգամ այստեղ էր Էրիկ Սարգսյանը, մենք խոսում ենք ԱՏՍ-ների հնարավոր արտադրության մասին, նա ասեց, որ պետք է աշխատեն առնվազն մի քանի գործարաններ, որոնք որ հնարավոր է, որ մատակարարեն ԱՏՍ-ի համար այդ նյութերը, և դրանցից մեկը հենց կոմպոզիտ նյութերն են, կոմպոզիտ նյութերով պատրաստած տարբեր ուրեմն կարկասները, որոնք կարող են հիմք հանդիսանալ հենց ամբողջ ԱՏՍ-ի կառուցվածքի համար, թևեր, ֆյուզելաժ և այլ։ Հիմա ինչ չափով է, ասենք օրինակ, ձեր արտադրական հզորությունները հնարավոր օգտագործել այդպիսի նպատակներով։ Չեմ հիշում, երևի դեկտեմբեր, չէ, ավելի շուտ էր, ներողություն, նոյեմբեր ամսին էր, եթե չեմ սխալվում, Միրգիլյան ինստիտուտում հավաքվեցին ԱՏՍ-ը պատրաստող, պատրաստել ասել ընդեղ հիմնականում երկու թեմայա, մեկը կառուցվածքն է, մեկը ծրագիրն է, այդ բոլոր ընկերությունները, իմիջիալոց շատ հաճելի էր, ահավոր մեծ թիվ էր, շատ մարդիկ կային, որ զբաղում էին դրանով, և մի փոքր ինֆորմացիա մեր տալուց հետո մեր մոտ երևի մի 15-20 տենց խմբեր մոտեցան, և ստեղ խնդիրն ինչումն էր, ինչու կոմպոզիցիոն նյութ, ստեղ ոչ երկարակեցության խնդիր կա, նու մի գուց է դիելեկտրիկության գաղափարը կա, որ ռադարները չվիկսեն ենթադրենք, բայց կոմպոզիցիոն նյութի ամբողջ իմաստը նրա թեթևության մեջը։ Հիշում եք, ես խոսքի մեջ որ ասեցի, այսօր ածխածնային թելերը գերակշռում են իրենց թեթև լինելով, այսինքն ավելի թեթև են, չէ, ավելի թեթև չեն, պարզապես նա հնարավոր է շատ բարակ պատերով կոնստրուկցիաներ ստանալ, մեր տարբերակում փաստորեն այն տեխնոլոգիան կա, որը կոչվում է փուլտրուզիա, ի դեպ դա մենք Կանադայից ենք բերել, և կանադական այդ ֆիրման այսօր ունի փուլտրուզիայի մի հատ ավելի զարգացած նոր տարբերակ, որը նույնիսկ ինքնարժեքից ցածր գնով էր պատրաստա մեզ տրամադրի, որտեղ իր իրական արժեքը ահավոր մեծ է, մի քանի միլիոն դոլար, բայց 300-400 հազար դոլարի սահմաններում նրանք պատրաստ են այդ տեխնոլոգիան մեզ տրամադրել, որը կլուծի մեր պրոբլեմը, այսինքն պրոբլեմը մեր ինչումն է, մեր նյութերը այսօրվա մեր ունեցած փուլտրուզիայի եղանակով 2.5 միլիմետրը դա արդեն սահմանն է, դրանից բարակ մենք չենք կարող ստանալ,
Իսկ այդ նոր տեխնոլոգիայով մինչև 1 մմ-անոց շատ հանգիստ կարող ենք ստանալ ու ինչն է հետարքիր, որ շատ ավելի ամուր, եթե մենք խոսում ենք հիմա ասենք 1-2 անգամ, 2.5 անգամ պողպոտից ամուր, այդ տարբերակը արդեն 4-5-ի մասին է խոսքը։ Պատրաստվում եք դուք այդ տեխնոլոգիան բերել Հայաստան։ Ես չեմ պատրաստվում, ես երազում եմ դա բերեմ։ Որտեվ այսօր այդ հնարավորություն չկա դրա համար։ Չէ, հիմա դրա համար սենց է։ Ինչո՞ւ պետական աջակցություն, գումար։ Պետական աջակցություն, ասացի, գիտեք ինչ հիշեցի, հիշում եմ մեր հանդիպումը Տիգրան Սարգսյանի հետ, վարչապետի, կհիշեք երևի $500 million, որ տրված էր Հայաստանին վարկ Ռուսաստանի կողմից, իմանալով, որ ընդեղ մոտարապես $70 million դեր մնացել է, իհարկե, որը հետ տվեցին, եթե չեմ սխալում, ես առաջարկեցի $50 million ներդնել և Հայաստանում ստեղծել հզոր բազալտի թելի և ռուֆիների արտադրություն։ Ու մի տարօրինակ բան ասեցի, ինքը նույնիսկ չփորձեց իր օգնականների կամ մասնագետներին, ասեր մի հատ ստուգեք, էլի, այն ինչ որ ասեց, դա լուրջ մարդու ասած էր, թե ինչ որ անմտություն էր։ Ասածս հետևյալն էր, որ մենք այդ 50 միլիոնով 15 տարվով, որ տրված էր, պատրաստենք այդ 500 միլիոնը փակելու։ Եվ գիտեք ինչ ձևով։ Այդ ժամանակ Ռուսաստանում լուրջ անտառային հրդեհները, չնայած ամենտարյալ դա կա, շարունակվում է, բավականին գյուղեր էին այրվել։ Ու պատկերացրեք, որ քիչ առաջ, որ ես խոսում էի 1200-ի մասին, չէ, ամենաշատ բարձր ջերմաստիճան ապահովող անտառանյութը դա Բերյոզան է, որը տալիս է մինչև մաքսիմում 700 աստիճան։ Պատկերացրեք, որ մենք տներ ենք կառուցում, այն գյուղակարակի տարբերակը, որ ցույց տվեցինք, մեր նյութով արդեն արտաքին պատերն էլ, որոնց ինքնարժեքը միգուցե 400-500, թոլիներ $600, բայց նրանք չէին վառվելու, հրդեհը գար, մարդիկ նույնիսկ ներսը կպատսպարվեին, հա, հրդեհը կանցներ, տները կմնային։ Եվ ես համոզված էի, որ նա այնքան լուրջ պահանջարկ կունենար այդ տների կառուցումը նման, նույնիսկ ես փորձարեցի նման բան առաջարկել, ասենք, Ավստրալիայի համար, որտեվ ընդեղ էլ կա նույն խնդիրը, կամ նույնը Միացյալ Նահանգներում, Կալիֆոռնիայում։ Պատկերացնու՞մ եք, մարդիկ ուղղակի այդ տան մեջ իրենց ապահով են զգում։ Եվ մի հատ ժպիտ և վերջ, ոչ մի հետևանք։ Շատ լավ, հիմա ինչ եք պատրաստվում անել, որն ենք ձեր ծրագրերը։ Մեկը ասկացա, որ երազանքը ծրագիր դառնալու ճանապարհին բարդություններ ունի, խոսքը վերաբերում է նոր տեխնոլոգիայի բերելը, կանադական տեխնոլոգիայի ներկրումը։ Դե այդ ներկրումը իմիջիալուց ոչ միայն ԱԹՍ-ներին, այսօր Հայաստանում լուրջ թափ է ստանում արևային պանելներով էներգիայի ստացումը։ Ինչն է հետարքիր, այսօր Հայաստանում պատրաստում են արևային այդ վահանակները լրիվ բերված նյութերով։ Արտաքին նյութը դա ալյումինն է։ Այո։ Մի նյութ, որը ապակու համեմատ ունի 500 անգամ ջերմային ընդարձակման գործակցի տարբերություն։ Եվ ընդեղ ինչ-որ խնդիրների, ինչ-որ հերմետիկների բանի միջոցով կարողանում են ապահովել, որ դե Հայաստանը հայտնի է իր սարսափելի ձմեռով և սարսափելի ամառով, այսինքն մեր մոտ երկու խնդիրներ կար, նույնիսկ մեր մոտ մի օրվա մեջ կարող է 20-30 աստիճանի ջերմաստիճանային տարբերություններ առաջանան։ Եվ պատկերացրեք, որ այդ նոր տեխնոլոգիան հնարավորություն կտա ալյումինի փոխարեն արևային այդ պանելների կոնտուրները անել այդ նյութից։ Այո, եթե խոսում ենք մեր ծրագրերի, այսօր մենք երկու ծրագրի առաջ ենք, իմիջիալոց Արիդես ֆիրմա կա, որը հիվանդանոցային մահճակալներ է պատրաստում, և իրենց հիմնադրի, այսպես ասած, իդեաներ, այդ մահճակալները պատրաստել մեր կոմպոզիցիոն նյութերով։ Սկսվել է այդ արտադրությունը։ Ուրեմն առաջին նմուշը պատրաստվել է, առաջին նմուշին տրվել է լավ գնահատական, հիմա այդ նմուշը դիուղարկեն, որպիսի ստանան դրական, այսպես ասած,
պատասխանը, որպեսզի Հայաստանում հենց իրենց միջոցով մենք ուղղակի պրոֆիլները կտրամադրենք, այն ինչ որ ստեղ անում են մետաղից, կարվի արդեն կոմպոզիցիոն նյութից, որը կբերի, նու առնվազն իմ կարծիքով մոտարապես 20, երևի 25 կիլոյի քաշի տարբերություն երկու։ Իսկ ֆինանսական իմաստով ճիշտ ասած մետաղի եւ ձեր կոմպոզիցիոն նյութերի քների համար իրենք համոզված են, որ մեր տարբերակով լինելու է, որտեղ մենք հիմա նոր ֆիլերներ պետք է պատվիրենք կոնկրետ այդ պրոֆիլների համար, որտեղ մենք եղածով ենք այդ մի օրինակը պատրաստել, իսկ այդ պրոֆիլներով պատրաստելու դեպքում, երբ որ պրոֆիլները կլինեն ֆիլերները, ես համոզված եմ, որ գնային տարբերությունը կլինի նորից մերի օգտին, բայց իրանց մոտ հակառակն է, որը նույնիսկ ինձ բավարարում է, ինչ իմաստով, իրանք ասում են ոչինչ, թող մի քիչ թանկ լինի, բայց լինի, ենթադրենք, մի 10 կամ 15 կիլո ավելի թեթև։ Հասկանալի է։ Մյուս օրինակը մեր ծրագրերի, հիմա մեր մոտ պլանավորված է անասնագոմերի կառուցում, հա, այդ անասնագոմերի ինչն էր հետարքիր, փաստորեն ժամանակի ընթացքում, ու սա փոքր, մինչև 20-25 գլխականակի համար կա եւ արդեն 45 գլխի համար, ուրեմն անասնագոմի համար առաջի պայմանը նրա լավ օդափոխությունն է, եթե տրադիցիոն մեր գոմերը այսպես ասած կովի գլխից ընդամենը մի կես մետր բարձր լի ու բավարարի գոմ ասկացողությունը, դա եւ խանգարում է եւ կատնատվության եւ շատ անգամ հարցերին։ Այսօր փաստորեն գոմի տարատեսակը, որ ընդունված է առնվազն 6 մետր բարձրությամբ, պատկերացրեք, որ դա մետաղական կոնստրուկցիաներով եթե անեն, սեյսմիկ պայմաններից, օրինակ այն տարբերակը, որ մենք այդ 500 քառակուսի մետրար բանը անասնագոմի տարբերակը նայում ենք, ճիշտ է, այդտեղ մետաղական տարբերակը, որ արած էր, ես կասեի մի քիչ կոնստրուկտորը չափից մի քիչ ավելի շատ մետաղ էր մտցրել, դա մոտարապես 70-75 տոննա մետաղ, իսկ կոնստրուկտորները երևի իմ հետ կհամաձայնվեն, որ 500 քառակուսի մետրին 6 մետր բարձրությամբ կոնստրուկցիայի պարագայում, նո առնվազն 50 տոննա մետաղի կարիք կլնի, որպիսի գոմը հավաքվի։ Ինչ դեր հետարքիր, երբ որ մենք այդ գոմի նախապատրաստվածքը ամեն ինչ արեցինք, պարզվեց, որ նա չի գերազանցում 5 տոննան։ Եվ սեյսմիկ հաշվարկներ անել, ստեղ դրա կարիքը չկար։ Պարզապես հաշվարկներն արեցին միայն քամու համար, որտեվ իրա թեթևությունից պատճառը փաստորեն դա է, որտեվ հորիզոնական բեռներից սեյսմիկան ստեղ, քանի որ շատ թեթև էր, դրա կարիքը չկար։ Պարոն Կիրակյոսյան, եւ իմ վերջին հարցը, ի՞նչ է պետք, որպեսզի այս արտադրությունները, ինչի մասին դուք խոսեցիք, ինչով դուք զբաղվում եք, այսպես Հայաստանում արագ ոտքի կանգնի, ինչի կարիք է զգում դուք։ Դուք ասացիք թելերի արտադրության հիմնում, բայց այդ թելերի արտադրության հիմնումը դա մի քիչ կարծես թե այսպես բիզնես խաղի մասնակցողների ցանկությունը պիտի լինի, որը կարծես թե չկա, գուցե մարդիկ չեն էլ հասկանում այդ բիզնեսի տեսակից, առանձնապես չեն խորանում դրա մեջ, ինչ է կարող է նպաստել, որպեսզի արագորեն խթանվի այս արտադրությունը Հայաստանում եւ հիմք ծառայի մեր մնացած նաեւ անվտանգային տիպի խնդիրների լուծման։ Ես ունեմ նամակների մի sense կիպա իրենց պատասխաններով, չնայած վերջի պատասխանը այդպես էլ չստացվեց, որը շատ ու շատ մարդկանց համար պարզվեց, որ կովիդը ավելի ձեռնատու էր, որտեղ ամեն ինչ կապվեց կովիդի հետ, էլի, որ այս համավարակը հնարություն չի տալիս այս այդ հարցերին լուրջ նայել։ Դուք որ ասում եք սովորական մարդիկ, կամ ով որ հասկանում է կամ չի հասկանում, միշտ այդ նամակների մեջ առաջին նախադասությունը ես գրել եմ, որ չպահանջելով ֆինանսական միջոցներ, մենք պարզապես խնդրել ենք վերաբերմունք, ինչի համար, կոմպոզիցիոն նյութը, այ հիշում եք, դուք մի հատ հարց տվեցիք, միգուցե ես այդ հարցը այնտեղ շրջանցեցի, որտեղից առաջացավ միտքը նման ծրագիրը սկսելու։
Նման հարց տվեցիք դուք սկզբում։ Ուրեմն մեր Onyx ընկերությունը 92 թվականի մայիսի 1-ին, ինչի՞ եմ տես լավ հիշում, որտեղ դե մայիսի 1-ը միշտ եղել է ոչ աշխատանքային օր, բարմեն անկախ Հայաստանում դա դարավ աշխատանքային օր, մայիսի 1-ին ստեղծվեց Onyx գիտա արտադրական միավորումը, որը կոչված էր մշակելու և արտադրելու կաղապարներ, եթե կաղապարները ցույց տան, լավ կլինի։ Ուրեմն մենք սկսեցինք կաղապարներ արտադրել, այն ժամանակ որոշեցինք, որ ամենահարմարը դա մետաղն էր, բայց ժամանակի ընթացքում մետաղը գնալով թանկանում էր, հա, ու մենք հասկացանք, որ ապագա չունենք մենք մետաղական կաղապարներ արտադրելով։ Եվ դուք սա նկատի ունեք, այո, սա բետոնի համար, այո, այո, ուրեմն սրանք շատ վերին աշճանի երկարակեց են, հավաքվում են շատ արագ, դե արտադրողականությունը բոլոր դեպքերում շատ բարձր է, և երկար ժամանակ կիրառվելուց հետո իրանք ոչ դեֆորմացվում են և մնում են միշտ այդ լավ վիճակում։ Փաստորեն անցավ մի ժամանակ, մեր ընկերներից մեկը սեղանից դրեց կանադական այդ ֆիրմայի պրոֆիլը և ասեց «Fiberglass»։ Ու այդ ժամանակվանից մեր մոտ միտք առաջացավ զբաղվել այդ նյութով, կոմպոզիցիոն իմեն այդ նյութով, ինչի համար, որովհետև ապակու մանրաթելը հետո ես պարզեցի, որ Հայաստանում չկա և չի էլ կարող լինել, որովհետև ժամանակին, եթե Սևանի գործանը հոյակապ ապակու մանրաթել էր արտադրում, արտադրում էր ուկրաինական հումքի վրա, կլոր շարիկները, որ կային ապակին, հրաբխային ապակին չի կարող դրան փոխարինել։ Նայեք, իմիջայլոց բազալտը, բազալտի թելը, որ ստանում են, նորից ստանում են ապակին, այդ հալվածքը, դա ապակի է, ուղղակի այդ ռուսական տերմինոլոգիայում տենց ընդունված է «գրյազնեյ ստիկլո», դա ապակ, բազալտի հալվածքն է, որից ստացվում են այդ թելերը։ Մի խոսքով, ես ուզում եմ այդ ամփոփած լինեմ, ուրեմն մի հատ գաղափար կար, որին մենք ահավոր նվիրվեցինք, դա նա էր, որ Հայաստանը չունենալով ոչ փայտի, ոչ մետաղ, ես վառելա փայտի նկատի չունեմ, այն փայտը, որ շինարարությունում կարա կիրառվի, ոչ փայտի, ոչ մետաղի պաշարներ, հա, փաստորեն հնարավորություն ունի ունենալու իր սեփական նյութը, որ կփոխարինի երկուսին էլ, և արդյունքում եղավ նա, որ փաստորեն այդ կոմպոզիցիոն նյութերի արտադրությունը զուտ այդ նպատակներ հետապնում, բայց ինչներ հետարքիր, որ պրոցեսի ընթացքում տեսակ յուլաքարակ կամ մյուսը, հա, որ մեր մոտ կաղապարների արտադրությունը, որը հիմնված էր որպես հիմք, հա, ոնց որ թե հայտնվեց ավելի հետին տեղերում։ Եվ ճիշտ ասած, կարևոր հարցերից մեկը, երբ որ մենք որոշեցինք այս տեխնոլոգիայով զբաղվել, ու ես այցելեցի Սևան, ու իմ համար պարզեցի, որ մենք ապակու թել չենք կարող արտադրել, եթե նույնիսկ արտադրենք, նրա ինքնարժեքը շատ բարձր կլինի, այդ ժամանակ միտք առաջացավ, որ այդ նույնը փոխել բազալտի թելով, և ռուսական շատ ֆիրմաները, որոնք փուլտրուզիայով զբաղվում էին, պարզապես ասեցին, որ իմաստ չունի դրանով զբաղվել, դա անհնար է։ Եվ այդ կանադական ֆիրմայի հետ, որ շփվեցինք մենք, նրա տիրոջ, ու հասկացա, որ ես ինչ մեծ ցանկություն կար իրա փուլտրուզիոն հաստոցի վրա օգտագործել բազալտի թելը, բայց այդ ժամանակ ահավոր թանկ էր բազալտի թելը, մոտարապես $5 պակաս չկար, էլ խոսքը գնում է մի 15 տարի առաջ, և մենք փաստորեն մեր միջամտությամբ Ուկրաինայից ինքը գնեց $2.5 մոտ 30 տոննա, և 2006 թվականին կանադական այդ փուլտրուզիոն հաստոցի վրա կարող եմ ասել, որ ստացվեց առաջի բազալտե պլաստիկը, որի նմուշը մենք մասունքի պես պահում ենք, և տեղից ոնց որ մեզ հնարավորություն ստեղծվեց համոզված լինելու, որ մենք մեր տեղական նյութերով կունենանք մեր պլաստիկների կոմպոզիցիոն նյութերի արտադրությունը։ Իդեպ մի սենց բան էլ կա, Եղվարդում կառուցվեց նավտավերամշակման մի գործարան, որի հեռախոսահամարներից ես անթադ զանգում եմ ու պարզում եմ, որ ոչ ոք չի աշխատում, որը չգիտեմ ինչ-ինչ պատճառներով կանգնել է ու չի աշխատում, այսինքն եթե այդ գործարանն էլ սկսեց աշխատել, մենք 100%
Այսինքն նավթի այդ խեժը ստացվում է նավթի վերամշակումից։ Այսինքն Հայաստանում կունենանք մեր 100% այդ կոմպոնենտները, բայց ցավոք այսօր առայժմ մենք ապակե պլաստով աշխատելով կարողանում ենք ստեղծել հնարավորություններ օգտակար լինելու։ Շատ լավ, պարոն Կիրակոսյան, ես հուսով եմ, որ Հայաստանի կառավարությունում ժպտալուց բացի այլ արձագանք կունենա դուք այս գործում, որովհետև այս պատերազմը ցույց տվեց, թե ինչքան խոցելի ենք մենք, ինչքան խոցելի մեծամտությամբ ենք մենք շարժվել առաջ և մսխել այս 30 տարիները։ Ես հուսով եմ, որ համապատասխան մարմիններից դուք արձագանք կստանաք և նրանք այնուամենայնիվ կմտածեն բոլոր այն քայլերի մասին, որ հնարավորություն կտա ձեր և ձեր նման այլ ընկերությունների հնարավորությունները ամբողջովին օգտագործելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում հետաքրքրված զրույցի համար, մեր հեռուստադիտողներին այս ամբողջը ներկայացնելու համար, իսկ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, ուզում եմ մաղթել ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։